Բարև ձեզ։ Ձեզանից ով փոքր հասակումში սիրել հողի հետ խաղալ։ Իսկ եթե թույլ տան կավից ինչ որ բան սարքել, հաստատ երջանիկ կլինեիք, չէ՞։ Այո, բարեկամներ։ Հայկական հետքի այսօրվա թողարկումը նվիրված է կավագործությանը։ Ասում են, որ առաջին կավագործն Աստվածն է։ Նա իր խոսքով ստեղծեց դիեզերքը, երկիրը, երկինքը, բնությունը, կենթանական ու բուսական աշխարը, իսկ մարդուն ստեղծեց կավից։ Հետո նա այդ կավի կտորին շունչ տվեց, ու այդ կավի կտորը դարձավ մարդ, միլիարդավոր մարդկանց նախահայրը։ Կավագործությունը շատ հին պատմություն ունի։ Հայտնի չէ, թե սրա արմատները մինչև որ դար են ձգվում։ Միայն կարելի է ենթադրել, թե ինչպես է այն ծագել։ Ասում են, որ սկզբնական շրջանում մարդիկ իրենց ցորենը և գարին պահում էին ծղոտե զամբյուղների մեջ, բայց դա շատ անհարմար էր, հատիկները թափվում էին ծղոտի արանքներից։ Հետո ինչ-որ մեկի մտքով անցել է, որ կարելի է այդ զամբյուղը ներսից ցեխով պատել, այ այդպես արդեն ոչ մի հատիկ չէր թափվում և չէր կորչում։ Մի անգամ էլ գուցե այդ ցեխապատ զամբյուղն ընկել է կրակի մեջ, ծղոտն այրվել է, իսկ հողը, որ ամենայն հավանականության կավ է եղել, մնացել է ու դեռ ավելի կարծրացել։ Մենք կավին անվանում ենք խեցի, խեցի գործություն։ Ինչու՞։ Որտեղ մինչև կավի ստեղծելը մեր նախնիները հավանաբար, եւ ոչ միայն մեր նախնիները, որպես անոտ օգտագործել են ծովախեցին, որից հետո երբ անոտները սկսեցին պատրաստել առաջին օրինակները հենց այդ առարկաների կամ նյութերի տեսքով, հավանաբար այսպես ավանդական կերպով անունը փոխանցվեց նաև կավից պատրաստված առարկաներին։ Դրա համար մենք ունենք և խեցեգործություն, և բրուտագործություն հոմանիշները, բայց խեցեգործություն անվանումը և խեցի անվանումը մնաց անոտների վրա։ Մեզ հասած կավե իրերի ամենահին նմուշները ոչ ճիշտ ձևի ամաններ էին։ Դրանք պատրաստվել են ձեռքով ու ծուրումուր տեսք ունեն։ Մարդ պիտի անասելի վարպետության տիրապետի, որ ձեռքով առանց խեցեգործի օղակի կարողանա սիմետրիկ ու գեղեցիկ անոտ պատրաստել։ Կավագործի օղակի հայտնաբերումն իսկական հրաշք է եղել։ Ըստ որոշ տեսաբանների դա կատարվել է մեր թվարկությունից մոտ 3300 տարի առաջ։ Այդ օղակը ոտնակով պտտվող մի սեղան է, որի կենտրոնում դրվում է կավը։ Կավագործը սեղմում է ոտնակն ու պտտվող սեղանի վրա կավին ձև տալիս։ Կախված այն հանգամանքից, թե որքան ուժեղ կամ թույլ է սեղմում ձեռքերի մեջ կավը, որ մասում է ավելի երկար սեղմում, որտեղ ավելի կարճ, կավե ամանն ունենում է համապատասխան տեսք։ Այս սեղանի օգնությամբ պատրաստված ամանեղենն արդեն առանձնանում էր իր հստակ կլորավուն ձևով։ Երբ հայտնագործվեց բրուտի օղակը, խեցեղեն իրերը սկսեցին ընկալվել որպես քանդակներ, որոնք հաճախ կենթանակերպ էին կամ կոշկաձև, զարդարված կենդանիների ծեփածո պատկերներով և խորաքանդակ ուղահայաց ագոսներով։ Խեցեղենը հիմնականում բաժանվել է երկու խմբի՝ կենցաղային և ծիսական։ Ցիսական խեցեղենը մի առանձին ոլորտ է, որը կիրառական անոտներից միանշանակ տարբերվում էր։ Սրանք կային և վաղ բրոնզի շրջափուլում, և միջին բրոնզի շրջափուլում, և վանի թագավորությունում։ Ունենք ցիսական անոտների մի ամբողջ համակարգ, դրանք կերնոսներն են, անոտներ, որոնք իրենց վրա, իրենց տիպի փոքրիկ անոտներ են կրում, և այդ անոտները միանում են մայրանոթին, հաղորդակցվում են նրա հետ։ Երկու կիրառման եղանակ են ունեցել։ Մի մասը օգտագործվել են որպես ճրակներ, իսկ մյուս անոտները, որոնք լայն անցքով էին հաղորդակցում մայրանոթի հետ, հավանաբար օգտագործվել են ցիսական խմիչ կամ ինչ-որ թուրմ ներքաշելու համար։ 2, 3, 4, 5 փողանի նման անոտներ կան, և հավանաբար նման թուրմ ընդունելուց հետո քրմերը որոշակի գուշակություններ և այլ արարողություններ են կատարել։
Կավագործության նմուշներով կարելի է պատկերացում կազմել տվյալ ժողովրդի արտադրողականության զարգացվածության մասին։ Օրինակ դեռ 20-րդ դարի սկզբին Աֆրիկայում բնակվող որոշ ցեղեր իրենց կավե ամանեղենը պատրաստում էին ձեռքով։ Դրանք չորացնում էին արևի տակ, ու թրծելու համար դրանց մեջ ծխոտ էին լցնում ու այրում։ Այդպես են կավից ամանեղեն պատրաստում մեզանից հազարամյակներ առաջ ապրած շատ ժողովուրդների նախնիները։ Կավագործությունը չափազանց զարգացած է եղել հին եգիպտացիների, էտրուսկների, հույների, ռոմեացիների, պարսիկների և հայերի մոտ։ Ժամանակակից արտադրության շատ նմուշներ չեն էլ կարող մրցակցել հին էտրուսկների կամ չինացիների պատրաստած կավե ամանեղենի հետ։ Մինչև մեր թվարկության 7-րդ դարը Եվրոպայում խեցեգործությունն այնքան էլ լավ վիճակում չի եղել։ Մոտավորապես 7-րդ դարում է Եվրոպայում հայտնվել ջնարակված խեցեղեն։ Սկզբնական շրջանում խեցեգործները պատրաստել են միայն սպասք։ Այնուհետև կավը ծառայել է որպես նշանների, զարդանախշերի, դաջվածքների, հիերոգլիֆների, սեպագրերի սևեռման միջոց։ Խեցին իբրև հնագույն շինանյութ շատ է օգտագործվել նաև ճարտարապետության մեջ։ Խեցեղեն զարդերի նախատիպերից են եղել հնում տարածված դրոշմները։ Մեր նախնիները դրանք դրոշմում էին մարմնի երևացող մասերի վրա, ցույց տալու համար այս կամ այն ցեղին իրենց պատկանելիությունը։ Հետագայում այդ դրոշմների վրա հայտնվում են զարդանախշեր, ավելի ուշ դրանք վերածվում են իշխանության խորհրդանիշի։ Կավից պատրաստած շատ հետարքիր կնիքներ կան մերձավոր արևելքում, որոնք նաև չարխափան դեր են ունեցել։ Օրինակ, կավից պատրաստված կնիքով դրոշմել են նոր կավից պատրաստված, դեռևս չչորացած լեզուն, դրանք չարխափան կնիքներ էին համարվում, եթե ինչ-որ մեկին չարախոսել էին, կավից լեզու էին պատրաստում, դրոշվում էին կնիքով, կավե կնիքով, հետո այդ դրոշված կնիքը և լեզվակը կավից պատրաստած դրվում էին փոքրիկ կավե մակույկի մեջ, իջեցնում էին ջուրը և ասում, թող ջրի հետ գնա, ջրի վերածը ջուրն էլ տանում էին, ընդհանրապես ջուրը վերածնելու, կենդանացնելու և նաև չարը տանելու, լավություն արա գցի ջուրը, չէ՞ հայերեն արտահայտություն կա։ Մերձավոր արևելքի երկրներում խեցեգործությունը հիմնականում սահմանափակվում էր ճարտարապետության մեջ։ Բաբելոնում, Եգիպտոսում, Իրանում սկզբում կիրառում էին հում, ապա թրծված կավը, այնուհետև ջնարակված ու հաղճապած սալիկներ։ Հին Չինաստանում մեծ կիրառություն ուներ սպիտակ կավը, կաոլինը։ Կավե իրերի, մասնավորապես ճենապակու արտադրությունն ու վաճառքը այնպիսի հսկայական նշանակություն են ունեցել տնտեսության համար, որ նույնիսկ իսկական պատերազմներ են ծագել այդ ոլորտում մենաշնոր ունենալու համար։ Նշված հակամարտությունները պատմության մեջ են մտել կավե պատերազմներ անունով։ Մասնավորապես իտալական Ջենովա քաղաքպետությունը միջնադարում 100-ամյակներ շարունակ կարողացավ պահպանել չինական ճենապակու ներկրման ու վաճառքի մենաշնորը Եվրոպայում, ի հաշիվ ինչի դարձավ աշխարհամասի հարստագույն պետություններից մեկը։ Ամենաէական խնդիրը մեզ մոտ դա Վանի թագավորության ձևավորումն էր, քանի որ Վանի թագավորության ժամանակ խեցեղենի արտադրություն դրվեց պետական մակարդակի վրա։ Կային խեցեգործական կենտրոններ, արհեստանոցներ, որտեղ արտադրվում էր այդ խեցին։ Ըստ որում մշակվեց նաև որոշակի համակարգ, ինչ չափով, ինչպիսի տեսքով և ինչ մակերեսով պիտի պատրաստվեին այդ անոթները։ Ուրարտական ճարտարապետության մեջ կավը շատ մեծ դերակատարում է ունեցել։ Էրեբունի ամրոցը թեև ունի քարե հիմ, կառուցված է կավե սալիկներից։ Դրա պատճառը երևի թե այն է, որ աղյուսները փոխելով կառույցին այլ տեսք տալն ավելի հեշտ է, քան քարե շինությանը։ Հայկական կավագործության մասին բավականին տեղեկություններ են տալիս այն կավե առարկաները, որոնք հայտնաբերվել են հայկական բարձրավանդակի տարբեր տեղերում։ Գրավոր տեղեկություններն էլ շատ են։ Իհարկե, ոչ մանրամասն, բայց որ զարգացած կավագործություն ենք ունեցել, դա փաստ է։ Բացի այդ, ինչպես այլազգեր, մենք էլ կարևորել ենք այն նախշերը, որոնցով նկարազարդել ենք կավե առարկաները։ Հայաստանի տարածքում հայտնաբերված ամենահին խեցեղեն իրը պատկանում է մեր թվարկությունից առաջ 7-րդ հազարամյակին։
4-րդ հազարամյակում արդեն Հայաստանում հայտնի էր թրծման գաղտնիքը։ Մեր թվարկությունից առաջ 3-րդ հազարամյակի առաջին կեսն անվանում են գունազարդ խեցու դարաշրջան։ Այս ժամանակահատվածում հատկապես շատ են հանդիպում սև սպիտակ, սև կարմիր, սև դարչնագույն զարդերով խեցեղենը։ Մեր թվարկությունից առաջ 3-րդ հազարամյակում խեցեսափորների համար սահմանվել է ընդգծված եռամաս ձև, աննշան գոգավոր բզիկ, ուռուցիկ իրան, գոգավոր հատակ։ Մոտավորապես մեր թվարկությունից առաջ 2-րդ հազարամյակի կեսերին դարձյալ գործածության մեջ է մտնում այսպես կոչված սև փայլեցրած խեցեղենը, որի վրա կային և խորադիր, և վերադիր, երբեմն նաև փայլանախշով արված զարդամոտիվներ։ Այս խեցեղենը արդեն պատրաստված էր դուրգի վրա և բարձրարվեստ էր։ Ինչն է հետաքրքիր, ուշ բրոնզեդերան խեցեղենի մոտ, որը հայտնաբերվել է հայկական լեռնաշխարհում, խիստ քիչ են կանթերը։ Խեցին արված է բարձր թրծման, բարձր թրծում ունի և ամենայն մանրամասնությամբ նախշազարդված է, այսինքն պահանջարկը դեպի այս խեցին մեծ էր, արտադրանքը գուցե քանակական առումով ամենամեծը չէր, բայց կատարողական վարպետությունը շատ բարձր էր։ Հատկապես մեծ նշանակություն է ունեցել շինարարական խեցին, բացի Երևանից կավի գործածումը երևում է նաև Արտաշատի ու Գառնու պեղումներից։ Մեկից երրորդ դարերի հայկական նյութական մշակույթի մասին մեզ հասած քիչ տեղեկություն կա, սակայն վաղ միջնադարում խեցեգործությունը ներկայանում է բարձրարվեստ նմուշներով։ Դվինից ու Զվարթնոցից հայտնաբերվել են խեցեգործության բացառիկ իրեր, որոնք վկայում են այն մասին, որ հայ վարպետները լավ են տիրապետել կավագործությանը։ Այս դարաշրջանում արդեն բարձրաքանդակ զարդանախշերից բացի կենդանակեր, բուսական, երկրաչափական զարդանախշեր են հանդիպում։ Իննիս 13-րդ դարերում Հայաստանի քաղաքները Դվինը, Անին, Վանը դառնում են խեցեգործության խոշոր կենտրոններ։ Միայն Դվինում հայտնաբերվել են 3 խոշոր արեստանոցներ։ Դվինի տարբերություն Անիի կոպիտ խեցեղենի աչքի էր ընկնում իր փոքրահատիկ բեկորներով, ամուր, նուրբ իրերով։ Մեզ են հասել դրվակված կենդանակերպ, գոտեզարդ, կարմրափայլ կարասներ, մետաղյա կաղապարով ձուլացո, ձվածև անոթներ։ Գեներակված ափսեների ու թասերի հատակը բացի զարդանախշերից զարդարվում էին նաև մարդկային և առասպելական կենդանիների պատկերներով։ 10-13-րդ դարերին են վերագրվում գունավոր, թափանցիկ, ջնարակապատ, բարձրորակ հաղճապակե իրերը։ Հայաստանի տնտեսական ծանր վիճակը միշտ վնասել է մշակույթի զարգացմանը, այդ թվում նաև կավագործությանը։ Հայ խեցեգործներն իրենց արվեստը ստիպված էին լինում զարգացնել միայն այլ երկրներում, օրինակ Պարսկաստանում։ Սպահանի, Իկոնիայի հայ խեցեգործները հայտնի են շինարարական գեղատես սալիկներ, հաղճապակե ջնարակապատ կավե իրեր պատրաստելով։ Այլ երկրներում կամ այլ իշխանությունների պայմաններում հայ վարպետները ստիպված էին լինում գործածել ոչ հայկական նախշեր։ Սակայն Քյոթահիայի վարպետներն օրինակ թուրքական զարդանախշերից բացի կարողանում էին քրիստոնեական զարդամոտիվները կիրառել։ Նրանք թողնում էին նաև մակագրություններ, որոնցից պարզ է դառնում, որ դրա հեղինակը հայ է։ Այդ վարպետների պատրաստած իրերը զարդարում էին եկեղեցիների ինտերիերը, սուլթանի պալատները։ Մի զգալի մասն արտահանվում էր Եվրոպա։ Տարբեր երկրներում կավագործությունն ունի իր բնորոշ առանձնահատկություններ։ Դե իհարկե, չէր կարող այնպես լինել, որ աշխարհի բոլոր մարդիկ նույն կերպ մտածեին, նույն բանը ստեղծեին, բայց կա մի քանի բան, որ ընդհանրացնում է բոլոր կավագործների աշխատանքը։ Կավից առարկաներ ստանալու համար մարդիկ հիմնականում նույն մեթոդներն էին գործածում։ Խեցեգործական իրերը և նյութերը դասակարգվում են ըստ նշանակության և հատկությունների, ինչպես նաև ըստ բաղադրության և թրծման աստիճանի։ Ըստ հումքի բաղադրության և թրծման ջերմաստիճանի խեցեղեն իրերը բաժանվում են 2 խմբի՝ լրիվ և մասամբ երակալված։ Տարբերվում են կոպիտ և նուրբ խեցեղեն։ Կոպիտից պատրաստում են օրինակ շինարարական աղյուս, իսկ նուրբը ճենապակե և հաղճապակե իրերն են։ Խեցեգործության հիմնական հումքը կավն է և կաոլինը, սպիտակ կավը։ Ժամանակի ընթացքում մարդիկ նկատել են, որ բարձր ջերմաստիճանում տաքացնելիս
Որոշ քարերի տեսակներ վերածվում են սոսնձանման նյութի։ Այդ տեսակի քարերը մանրացնում էին ու խառնում կավի հետ։ Կավը թրծելուց հետո ստացվում էր այնպիսի նյութ, որ մենք հիմա անվանում ենք կերամիկա։ Այն ջրաթափանց չէր եւ դրանից պատրաստված ամանեղենի մեջ կարելի էր ցանկացած ճաշ եփել։ Երբեմն դուք Երևանում կտեսնեք մեր մարտական սամալետները, ինքնաթիռները, որոնք են բարձանում, նրանց հետևի ամբողջ այդ ջերմություն դուս եկող բաները, մոտորի ջերմություն, կերամիկա է, կավա, ամենահարմար նյութը, որը կարողանում է և ջերմությունը կլանել, և ինքնաթիռին աշխատացնել ըստ իրենց ցանկության, կերամիկա է, որ վաղ ասեն կերամիկայից պատրաստած հաղկող ստանոք կա, զարմանալի չի լինի, որտեղ հլը ինքը դեռ բացահայտում է իր հատկությունները։ Ըստ պատրաստման եղանակների կավե զանգվածները լինում են փոշենման, պլաստիկ և հեղուկ։ Խեցեղենի պատրաստման եղանակն ընտրում են ըստ շինվածքի ձևի։ Պարզ ձև ունեցող իրերը, հրակայուն աղյուս, երեսպատման սալիկներ և այլն պատրաստում են փոշենման զանգվածից, պողպատե, մամլիջ, կաղապարներում։ Որմնանյութերը, աղյուս, կղմինդր պատրաստում են պլաստիկ զանգվածից, իսկ տնտեսական ճենապակին ու հաղճապակին պատրաստում են գիպսե կաղապարներում։ Կաղապարված իրերն այնուհետև չորացվում են չորանոցներում։ Խեցեգործության ամենակարևոր պրոցեսը թրծումն է, որն ապահովում է եռակալման անհրաժեշտ աստիճան։ Եռակալման հետևանքով փոքրանում են իրերի չափերը, մեծանում դրանց մեխանիկական ամրությունն ու խտությունը։ Ճենապակե, հաղճապակե և այլ նուրբ խեցեղեն իրերը թրծելուց առաջ պատում են ջնարակով, որը բարձր ջերմաստիճանում 1000-1400 աստիճան ցելսիուսով հալվում է, առաջացնելով անջրաթափանց շերտ։ Մեր օրերում կավե առարկաները կրկին սկսել են մոդայիկ դառնալ։ Խոսքը վերաբերում է և ջնարակված, և հասարակ, և հրակայուն, և ոչ հրակայուն առարկաներին։ Հիմա ընդունված է իրար կավե առարկաներ նվիրելը, նվիրում են հարսանիքներ, զարդեր, սպասք, մի տեսակ ձգողականություն ունի կավը, գուցե դա է պատճառը։ Ես չէի ասի, որ կավ իրա դիրքերը զիջում է։ Վերջի շրջանում ես ինչքան կավագործ ընկերներ ունեմ, պետքա ձեզի ասեմ, որ բավականին մարդկանց մոտ կան պատվերներ պատրաստելու իրանց այլ ռեստորանատերերի կամ դուքանատերերին պատրաստել տարազային նման իրեր, ոչ միայն ցուցադրական, այլ նաև կիրառման մեջ։ Ինքը ընդհակառակը հիմա դուրս է եկել մի հատ ուրիշ կարգավիճակի մեջ, ինչպես կյանքն է դարը դարի վրա կարգավիճակներ փոխում, այսպիսով կավը ստացել է այս քաղաքակրթության տեսքը, ինքը չի կորցրել իր հմայքը։ Հաղորդումների ընթացքում հաճախ ենք անդրադարձել հոգեբաններին։ Այսօր էլ պետք է նրանց ուսումնասիրություններից մեջբերում կատարենք։ Հոգեբաններն ասում են, որ կավով աշխատելու ժամանակ մարդու նյարդային համակարգը հանգստանում է, նրա համար էլ
նրանք խորհուրդ են տալիս աշխատանքից ազատ ժամանակ զբաղվել գավագործությամբ։ Դա հատկապես օգտակար է երեխաներին։ Բավականին երկար ժամանակ պահանջվեց գիտությանը պարզելու, որ առաջին հայացքից տարական այս արեստի ֆիզիկական գործառույթներում թաքնված են հսկայական պոզիտիվ լիցքեր, որոնց ռեսուրսը ճիշտ կիրառելու դեպքում հնարավոր է, եթե ոչ ամբողջությամբ բուժել, ապա գոնե մասամբ չեզոքացնել մի շարք լրջագույն հիվանդությունների գործած ներազդեցությունը։ Արտ-թերապիա, այդպես է կոչվում այլոց թվում նաև կավագործությունը իր պրակտիկայում կիրառող բուժման մեթոդը։ Բանն այն է, որ փափուկ կավը հունցելու, մատներով, ափերով ու ձեռնաթաթերով այն շփելու գործընթացը զարգացնում է մարդու վերջույթների մկանային համակարգը, դրական ներազդեցություն է ունենում նյարդային վերջույթների միջոցով ամբողջ նյարդային համակարգի վրա, ինչպես նաև ուշադրություն է դասցիրակում մտավոր խնդիրներ ունեցող մարդկանց մոտ։ Կրկություն կոչվող կենտրոնը երևի թե միակ եզակի այն հանգրվանն է Հայաստանում, որտեղ մտավոր խնդիրներ ունեցող ու մանկական ուղեղային կաթվածից տարապող երեխաները, իթիվս իրենց ցուցաբերվող օգնության այլ միջոցներից, կարող են օգտվել արտ-թերապիայի հրաշալի այդ մեթոդից։ Ես նայում եմ երեխան ինչ թերություն ունի։ Եվ արդեն կողմնորոշում եմ այդ երեխային դժվար գործնամ, թե հեշտ գործնամ։ Փոքրերին շատ հեշտ է աշխատացնելը, նրանք շատ արագ սկսում են ընկալել։ Հա, իմիջիալով sense բան ասեմ, որ ավելի պատկերավոր լինի դա ամեն ինչը։ Ասում են Աստված մի դուռը որ փակում է, մեկը բացում է, չի թողում անդուր։ Ստեղծագործական դռները մեզ մոտ, նորմալ մարդկանց մոտ, հազվագյուտներից մոտ է բաց լինում, որ միանգամից մտնենք ու բարձր կարգի ստեղծագործող դառնանք։ Այս երեխեքի մոտ բաց այդ դռները։ Ինձ ողակի մնում է տանել այդ դուռը իրանց ցույց տալ, մցնել ներս, որ իրանք կարողանան տեխնիկական կողմերին տիրապետել, մնացածը ամեն ինչը թողնում են երբեմն իրանց ֆանտազիայի վրա։ Գիտենք, թե մեր հաղորդումից հետո ձեզանից քանիսը ցանկություն կունենա զբաղվել կավագործությամբ։ Արվեստ դարձած այս արհեստը, որ կոչվում է կավագործություն, այնքան ժամանակ կյանք կունենա, քանի երկրի վրա կավ կլինի։ Այսօր այսքանը։ Ցտեսություն բարեկամներ։